Ներքին գործերի նախարարության ոստիկանության Արմավիրի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ Վարդանաշեն գյուղի 34-ամյա մի բնակիչ կանեփ է աճեցնում։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կատարված զննությամբ 34-ամյա տղամարդու տնամերձ հողամասից բակի տարբեր հատվածներից և կիսակառույց ավտոտնակից հայտնաբերվեցին կանեփի 809 բույս և մոտ 617 գրամ չորացված կանեփանման զանգված։ Տղամարդը հայտնել է, որ կանեփն ինքն է աճեցրել անձնական օգտագործման համար։ Արմավիրի բաժնի համայնքային ոստիկանների ստացած մյուս տեղեկությունը Վարդանաշենի 66-ամյա բնակչի վերաբերյալ էր։ Մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում կատարված զննությամբ Վարդանաշենցու տնամերձում և բակում հայտնաբերվեցին կանեփի 23 բույս և 20 գրամից ավելի կանեփանման զանգված։ Մեկ այլ տեղեկության համաձայն էլ Արմավիր քաղաքի 57-ամյա մի բնակիչ տանը պահում է թմրամիջոց և զինամթերք։ Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կատարված զննությամբ տղամարդու բնակարանի տարբեր հատվածներից հայտնաբերվել են F1 տիպի նռնակ պայթուցիչով և կանեփանման զանգվածով 57 թղթե և պոլիեթիլենային փաթեթներ, որոնց ընդհանուր քաշը մոտ 679 գրամ էր։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արմավիրի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։